Եթե դուք ցանկանում եք բողոքարկել հետաքնության մարմնի, քնիչի կամ դատախազի որոշումը կամ գործողությունը, ապա նախ պետք է բողոքարկեք քրեական վարույթի օրինականության նկատմամբ վերահսկողություն իրականացնող դատախազին, այնուհետև դատարան։ Եթե դուք ցանկանում եք բողոքարկել հետաքնության մարմնի, քնիչի կամ դատախազի անգործությունը, ապա Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Դատարանի թիվ 44-44 որոշման համաձայն այդ անգործությունը բողոքարկելու կապակցությամբ ՀՀ դատախազին բողոքվելու անհրաժեշտությունն է բացակայում։ Բողոքը կարող է ներկայացվել համապատասխան վարույթին իրականացող մարմնի գտնվելու վայրի դատարան։ Այն մերժելու մասին տեղեկություն ստանալու, դրա վերաբերյալ պատասխան չստանալու, բողոքը ներկայացնելուց հետո 1 ամսվա ժամկետը լրանալու օրվանից հետո 1 ամսվա ընթացքում։ Բողոքը դատավարի կողմից միանձնյա կարգով կնվում է այն ստանալու պահից հետո 10 օրվա ընթացքում։ Բողոքը ճանաչելով հիմնավորված դատարանը որոշում է կանգնել անձի իրավունքների ազատությունների խախտումը վերացնելով վարորդն իրականացնող մարմնի պարտականությունը սահմանելու մասին, գտնելով, որ բողոքարկող գործողությունը կատարված օրենքին համապատասխան և անձի իրավունքների ազատությունների խախտումը բացակայում է, դատարանը որոշում է կանգնել բողոքը մերժելու մասին։